timeless design language. Դիլիջանում մեկնարկել է Հայաստանի զբոսաշրջային ենթակառուցվածքների զարգացման նոր խոշոր նախագիծը։ Green Rock ընկերությունն ու Hyatt Hotels Corporation-ը ստորագրել են համագործակցության համաձայնագիր Հայաստանում առաջին Hyatt Regency հյուրանոցի կառուցման վերաբերյալ։ Ապագա Hyatt Regency Դիլիջան հյուրանոցը կդառնա Դիլիջանի նոր բազմաֆունկցիոնալ համալիրի առանցքային մասը՝ միավորելով հյուրընկալությունը, ժամանցը, բիզնեսը և մշակութային միջավայրը։ Հուլիսի 25-ին Դիլիջանում տեղի ունեցավ համաձայնագրի ստորագրման և ապագա հյուրանոցի հիմնարկեքի պաշտոնական արարողությունը։ Important milestone. Այն ամենը, ինչ մենք կառուցում ենք Դիլիջանում, կառուցում ենք սիրելի քաղաքի և մարդկանց հանդեպ սիրով։ Ես իսկապես շատ եմ գնահատում մարդկանց, այն երիտասարդները, որոնք կարող են քաղաքից չգնալ և աշխատանք գտնել այստեղ, հյուրատները, սրճարանները, որոնք կարող են կլոր տարի ընդունել իրենց հյուրերին, դա ինձ իսկապես ուրախեցնում է և ոգևորում է։ Hyatt Regency Դիլիջանը լինելու է Green Rock-ի Դիլիջանում իրականացվող զարգացման ծրագրի մի մասը։ Ապագա հյուրանոցը կունենա 205 համար և ժամանակակից կոնֆերանսային կենտրոն, որը նախատեսված կլինի ավելի քան 550 հյուր ընդունելու համար։ Նախագծի առանձնահատկություններից մեկը կլինի նաև տանիքում նախատեսվող ուղղաթիռների վայրէջքի հարթակը, որը նախատեսված է բարձրացնելու հյուրանոցի հասանելիությունը միջազգային այցելուների համար։ We are starting the project. Երկար ժամանակ մենք ունեցել ենք մեկ հստակ նպատակ՝ Դիլիջանը դարձնել այնպիսի վայր, որը կարող է ամբողջ տարվա ընթացքում հյուրընկալել աշխարհին։ Անտառների մեջ գտնվող լեռնային քաղաք, որը միաժամանակ կդառնա նպատակակետ թե ընտանեկան հանգստի, թե գործնական այցելությունների համար։ Այսօր դուք տեսնում եք այս նպատակի իրականացումը։ Սա կլինի Հայաստանում առաջին Hyatt Regency հյուրանոցը։ Hyatt Regency Դիլիջանի գործարկմամբ նախատեսվում է ստեղծել ավելի քան 400 աշխատատեղ հյուրընկալության, ռեստորանային բիզնեսի, առողջարանային ծառայությունների, միջոցառումների կազմակերպման և հյուրանոցային կառավարման ոլորտներում։ Ընդհանուր առմամբ Green Rock-ի Դիլիջանում իրականացվող զարգացման ծրագրերի շրջանակում նախատեսվում է ստեղծել ավելի քան 800 աշխատատեղ։ Сегодня мы отмечаем groundbreaking церемонию. Մենք ուրախ ենք ներկայացնել Hyatt Regency բրենդը Դիլիջանում։ Սա կարևոր և խորհրդանշական փուլ է թե Green Rock-ի, թե Հայաստանի համար։ Hyatt-ի հետ միասին մենք ձգտում ենք ստեղծել ոչ պարզապես հյուրանոց, այլ լիարժեք ուղղություն, որը ողջ տարվա ընթացքում կգրավի հյուրերի և կնպաստի զբոսաշրջության, մշակույթի և տեղական համայնքի զարգացմանը։ В город, в страну. Դիլիջանը շարունակում է զարգանալ որպես զբոսաշրջային և գործարար նոր ուղղություն։ Քաղաքի աշխարհագրական դիրքը Երևանից մոտ 1,5 ժամ, իսկ Թբիլիսիից մոտ 3 ժամ հեռավորության վրա լրացուցիչ հնարավորություն է ստեղծում ինչպես տեղացի, այնպես էլ միջազգային այցելուների ներգրավման համար։ Thank you very much, first of all. Շատ ուրախ եմ այսօր։ Մենք ուրախ ենք Green Rock-ի հետ համագործակցության շնորհիվ ներկայացնել Hyatt Regency բրենդը Հայաստանում։ Դիլիջանն ունի երկարաժամկետ զարգացման մեծ ներուժ, իսկ Hyatt Regency-ն, որպես ամբողջական ծառայությունների պրեմիում բրենդ, լիովին համապատասխանում է քաղաքի զարգացման տեսլականին, որպես հանգստի, գործարար հանդիպումների և միջազգային միջոցառումների առաջատար ուղղության։ Dilijan will be part of a large ecosystem. Նախագիծը միավորում է միջազգային հյուրանոցային փորձը, ներդրումային նոր հնարավորությունները և տարածաշրջանի զարգացման հեռանկարը, ստեղծելով նոր միջավայր Հայաստանի զբոսաշրջության և հյուրընկալության ոլորտում։